Maștoță, fracov. Linum e naiv aispes, ierp khalakaget Aghasi Enochyanն e grum. Alternativ patmutyun haiotsa. Ավել լավ իրականություն ունենալու փնտրտուք է։ Ենոքյանը լսել է, որ պատմությունը եթեներ չի հանդուրժում, լսել է, որ պատմության որևէ դրվակ չի կարելի քննարկել, այ եթե այսպես արվեր, ապա մոտեցմամբ։ Քաղաքագետի ժպիտն ասում է, մեղմ ասած համաձայն չէ, առանց եթեների պատմությունը փաստերի պարզ շարադրանք է դառնում, սերունդները զրկվում են վերլուծությունից, իսկ դա կարևորագույն գործիք է ավելի լավ իրականություն ունենալու համար։ Իր գրքի երեք վիպակներում Ենոքյանը վեր է լուծում ու առաջարկում մտածել, ծանր ու թեթևանել։ Համոզված է, հայերի սպարագայում հիմնական խնդիրը բարոյականության ու կրթության ճգնաժամն է, այն հիմա խորն է, պարուրված խաբեությամբ։ Մենք անընդհատ խոսում ենք, չէ՞, մեր պրոբլեմները նրանից են, որ մենք չենք ունեցել պետականություն։ Հիմա ենթադրենք, մենք ունենք պետականություն։ Դա ինչ կտա մեզ։ Մյուս տարբերակը ասում ենք, մեր խնդիրը այն է, որ առաջնորդներ չունենք, հերոսներ չունենք։ Հիմա հերոսները գալիս են Հայաստան։ Դա ինչ է մեզ տալիս։ Մյուս քննարկումը գնում է շատ ավելի հին շրջան, արգիշտի Բ-ի շրջան, երբ որ հայ ժողովրդի կազմավորումն է գնում եւ այդ ժամանակվա իրականությունն է քննարկվում, թե դա մեզ ինչ կտա։ Խոր աշխարհակաղակական վերլուծությունների կողքին հեքիաթ էլ կա քաղաքագետի գրքում։ Բաբա Եգային նշանակում են դժոխքի մարքեթինգի տնորեն, եւ դա ուրեմն ինչպես է աշխատում։ Էլի նմանատիպ խնդիրներ են, այսինքն քարտակ կպեսնեք։ Ալտերնատիվ պատմություն հայոց գրքի խմբագիրն անշուշտ գիտի, թե դժոխքում ինչպես է աշխատում Բաբա Եգան, բայց թող ամեն ընթերցող ինքն իր համար պարզի։ Յուրաքանչյուր գործ կարդալուց, ավարտելուց կապսոսակ որ վերջացավ։ Այնպես որ պետք է սպասենք հաջորդ գործերին եւ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ընդդուցումը, եթե ուզում ենք ճշմարիտ լինի, պետք է ներկայացնենք գեղարվեստական լեզվով։ Գեղարվեստական լեզվով ներկայացված ճշմարիտ վերլուծությունն արդեն գրախանութներում է, որ ընթերցողը պարզի, որն է ալտերնատիվ պատմությունը հայոց։ Արփիս Քեսյան, Առաքել Օհանյան, Արադ Գրիգորյան, Հայլուր։